Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է։ Շարունակում ենք ձեզ ներկայացնել Շիրակի մարզի խոհանոցը։ Այսօր պիտի պատրաստենք մի կերակրատեսակ, որը ցավոք սրտի ոչ հայահունչ է մեզ փոխանցվել եւ կոչվում է թավա քիվթասի։ Բնականաբար նշեցի, որ հայահունչ չէ բառը, բայց մենք հասկանում ենք, որ խոսքը կոլոլակի մասին է եւ խոսքը տապակված կոլոլակի մասին է։ Այն կոլոլակի, որը զուտ հայկական երևույթ է, ծեծած միսը ընդհանրապես դա հայկական երևույթ է, բառը քյուվթա դա պարսկական բառ է, նշանակում է կտրատված, ծեծված, հոգ չէ, մենք գիտենք, որ ծեծված միսը զուտ հայկական երևույթ է։ Եթե կասկածողներ կան, կարող են ես փոխանցել նրան, թե որտեղից կարող եք ճշտել Վիլյամ Վասիլիչ Պախլեպկին, մեծ աշխատություն է, շատ ճանաչված հետազոտող։ Բաղադրությունը այսօրվա կերակրատեսակի հետևյալն է, օգտագործելու ենք բայազետի քյուվթա, կոլոլակ կամ այսպես ասենք, օգտագործելու ենք յուղ, մեր բայարսկոյե ապրանքանիշը, սոխ ենք օգտագործելու, ալյուր, կոնյակ եւ մենք ունենալու ենք նաեւ խավարտ, գառնիր, խավարտը պատրաստելու ենք հաճարով։ Կոլոլակի պատրաստման ձևը համարյա թե մեր ողջ ազգաբնակչությունը գիտի, թե ինչ նյութեր են գնում, կարող ենք ուղղակի ասել, որ դասական ձևն է, սոխ ենք կտրատելու, ալյուր ենք լցնելու, մի քիչ կոնյակ ենք լցնելու, բայց այստեղ մենք մի քիչ այսպես մեր իմպրովիզը կդնենք, մեր մտահղացումը, կավելացնենք մանր կտորներով կարմիր քաղցր տակդեղ եւ թարխուն եւ կտապակենք։ Հիմա պատրաստենք զանգվածը։ Իմիջիայլոց պիտի նշեմ, որ շուկայում գոյություն ունեցող կոլոլակի տարբերակներից խորհուրդ տամ նախընտրել բայազետի կոլոլակը կամ բայազետի քյուվթան, որակական հատկանիշներով շատ լավն է։ Այսպես մի քիչ ալյուր, սոխը կկտրատենք հիմա։ Սոխը հարկավոր է շատ մանր կտրատել, երբ որ խոսքը գնում է կոլոլակի սոխի մասին, մանր խոր անարդաձև։ Սա այսպես, այն ինչ նշեցի, ինչ որ պիտի ավելացնենք, հիմա միասին մի համեմունքի նման բան կպատրաստենք, այսինքն տակդեղն էլ կկտրատենք սոխի հետ։ Նորից մանր խորանարդների։ Օգտագործենք նաև թարխուն, նորից կրկնեմ, որ սա մեր մտահղացումն է։ Համեր ենք հաղորդում, իսկ թարխունը լավ համի կրիչ է։ Խառնենք միասին, երբ որ այս կտրատված զանգվածը նորից խառնում ենք, նորից սկսում ենք մշակումներ անել, կտրելու իմաստով կամ ճզմելու, յուրահատուկ բույր է առաջանում, որը կվկայեն նաև մեր նկարանող խմբի գործընկերները, արդեն տարածվեց այդ բույրը ամբողջ տաղավարով, սա հիմա կավելացնենք զանգվածին, տապակելու համար մեզ հարկավոր է, որ զանգվածը մի քիչ պինդ լինի, ավելացնենք նաև կոնյակը, սովորաբար, եթե որևէ կերակուր պարունակում է խմիչքի որոշակի քանակ, համարյա բոլոր խոհարարները մի քիչ ավելացնում են այնտեղ, մի քիչ էլ այստեղ, բայց ես չեմ խմի իհարկե հիմա, դեռ ժամանակ կա, պիտի
Հիշեցնեմ, որ կոլոլակը պարունակում է աղ, աղը նպաստում է, որպեսզի ջրակլանում լինի, այնպես որ մենք աղ չենք ավելացնի, սա այսպես, ուխ բույրը, շատ լավն է բույրը, և գիտենք, որ կոլոլակը որակով պատրաստելու համար, որքան հնարավոր է շատ պիտի այսպես խառնենք, խփենք, այսպես օդով հարստացնենք։ Զանգվածը պատրաստ է, թողնենք թող հանգստանա, մենք անցնենք այլ գործերին։ Ինչպես նշեցի, օգտագործելու ենք նաև խավարդ։ Խավարդը պատրաստելու ենք հաճարից լվանանք, սա էլ այսպես, կաթսան վերցնենք, որքան հաճարն է, կրկնակի պիտի լցնենք եռացող կամ եռացած ջուր և հենց եռած, կնդրենք կրակին, հենց եռած թուլացնենք կրակը և մարմանդ կրակով կհասցնենք պատրաստի վիճակի, սոխարած առանձին ենք պատրաստելու, մինչև շատ է օգտագործում մեր ազգային խոհանոցում աճարով փլավը, բայց ոչ բոլորն են, որ պատրաստում են այնպես, ինչպես հարկն է։ Հաճարը նույնպես շատ լավ մթերք է, այնպես ինչպես բրնձի տարբեր տարատեսակներ և տարբեր պատրաստման եղանակներ, ընդհուպ այդ անուններով al dente, չգիտեմ ինչ, նույնը կարելի է կիրառել նաև հաճարի մասով։ Ջուր ավելացնենք, կրկնակի անգամ բարձր, մի քիչ աղ, վերջ դրեցինք կրակին, դրեցինք կրակին, կափարիչ ծածկում ենք, սկզբից ուժեղ կրակով, հենց սկսեց եռալ, մի քիչ պիտի իջեցնենք, մարմանդ կրակով հասցնենք պատրաստի վիճակին։ Այս կերակրատեսակին մենք ավելացրել ենք նաև ոչ միայն խավարտը, այլ նաև սոուս ենք պատրաստելու, որը ստանալու ենք ծիրանից։ Ծիրանի պտղամիսը օգտագործելու ենք ստանալու համար քաղցր և կծու սոուս։ Դրա համար թրջված ծիրանը, մենք նախորդ թրջել ենք ծիրանը, դնում ենք եռալու, ոչ շատ քանակի ջրով, եռալուց հետո կիեփվի, կփափկի, այնուհետև հարիչով կհարենք և կստանանք մի լավ գեղեցիկ սոուս։ Եվ բարեկամներ պատրաստելու ենք առանձին սոխարած, որովհետև շատ դեպքերում հաճարով փլավը երբ որ պատրաստում են, սոխարած են պատրաստում, կան այդպիսի դեպքեր, երբ որ խոհարարներ սոխարածի վրա են պատրաստում հենց քաշովին հաճարով։ Սա նույնպես տարբերակ է, բայց այդ դեպքում զանգվածը կպչուն է ստացվում, երբ փխրուն չի ստացվում։ Կարելի է առանձին սոխարած պատրաստել, նոր վրան լցնել, որ զանգվածը քաշովին լինի փխրուն, այնպես ինչպես մենք բրինձի ժամանակ ենք աշխատում փխրուն լինելու համար և այլ ընդեղենի և այլ հատիկավորների։ Այսպես, տապակը տաքացնենք։ Յուղ ավելացնենք։ Ավելացնենք սոխը,
մենք չենք հոգնելու ասելու, կրկնելու, որ լավ սոխառած ստացվելու համար հարկավոր է հենց հետևել այդ հերթականությանը։ Տապակը տաքացնում ենք եւ յուղը դաղում։ Հիմա մենք կպատրաստվենք արդեն պատրաստելու մեր կոլոլակի գնդիկները բաժնային տեսքով, որ պիտի տապակենք։ Դրա համար ալրապատելու ենք, ձեռքերը թրջում ենք, կոլոլակի միսը վերցնում ենք և պես գնդիկներ ենք պատրաստում, չափաբաժիններով։ Բավական է կարծում եմ։ Եվ ալրապատենք։ Յուղը տապակվեց, տաքացավ, կոլոլիկները կտապակենք։ Զգուշությամբ, այսպես։ Մի կարևոր հանգամանք էլ պիտի հուշեմ, որևէ կերակուր պատրաստելիս, տապակելիս հատկապես պիտի ընտրել այնպիսի տապակ, հարգելի հեռուստադիտողներ, որ ամբողջ մակերեսը այդ գործողության ժամանակ ծածկվի, ավելորդ տեղ չմնա եւ այդ յուղը ավելորդ չվառվի։ Սոխը արդեն տապակվել է, ոսկեգույն երանգ, սա դնենք մի կողմ, որովհետեւ իր ջերմությամբ, դեռ իր տապակի տաքությամբ դեռ շարունակվելու է process-ը եւ այն ժամանակ արդեն կհասնի այն տապակման աստիճանի, որը մեզ հարկավոր է։ Այստեղ կտեղափոխենք հաճարը։ Իսկ սոուսը կպատրաստի արդեն մեր հյուրը։ Ունեցանք կեղև։ Մենք կարող ենք մի քիչ իջեցնել կրակը նորից, որպեսզի կեղևից հետո արդեն հանգիստ հասնի այն աստիճանին, որը մեզ հարկավոր է։ Հաճելի ոսկեգույն երանգ վերցրեց, մենք տեսնում ենք, որ արդեն եւ պատության աստիճանն էլ արդեն բավարար է, պիտի հաշվի առնել, որ մենք կրակի միջոցով, այսինքն կրակի կարգավորելու միջոցով ստացանք կերակրատեսակը, արդեն պատրաստ է։ Հաճարով քաշովի, ինչ ես մտածում, շատ լավ է մտածում։ Ես կարծում եմ հիմա ժամանակն է տաղավար հրավիրել Աննա Մաթևոսյանին, որպեսզի պատրաստի նախ սոուսը եւ խորհուրդ տա, թե ինչպես պիտի մատուցենք։ Հիմա հարգելի հեռուստադիտողներ, տաղավար հրավիրենք Աննա Մաթևոսյանին եւ տեսնենք, թե ինչ մատուցման ձև է ինքը նախընտրել։ Աննա ջան, խնդրեմ։ Բարև ձեզ։ Բարև Աննա ջան, ինչպես եք։ Ինչ ենք այսօր պատրաստել։ Պատրաստել ենք թավաքիվտսի կերակրատեսակը, որը իրականում նշանակում է տապակված կոլոլակ։ Եվ խավարտ ենք պատրաստել, խավարտավորելու ենք հաճարով հլավով, սոխարազն արդեն պատրաստել եմ նաև հաճարը, պատրաստել եմ սոուս, սոուսի հիմքը, որ դու պիտի պատրաստես, ծիրան եմ խաշել, ծիրանի չիր, մնացածն արդեն դու պիտի հուշես։ Լավ, ինչպես եք նախատեսել սոուսը, որ պետք է լինի քաղցր եւ կծու, քաղցր ու կծու։ Լավ, ուրեմն պատրաստենք սկզբից սոուսը եւ վերադառնանք արդեն մատուցման ձևին։ Այո։ Լավ։ Սկսենք։ Ես չիրը մոտեցնեմ։ Շատ լավ փոփկել եմ։ Բա ես էլ եմ կարողանում փափկեցնել։ Մեղր կարող եմ առաջարկել։ Ավելացնենք կծու պղպեղը։
կարծում եմ այսքանը բավական է։ Համից կհասկանանք մեղրը։ Եվ հարենք տեսնենք ինչ հանգստացվում։ Ստուգենք համը։ Շատ գեղեցիկ գույն է ստացվել։ Եվ համը։ Սոուսը մեր պատրաստ է։ Շատ լավ։ Արդեն կարծես թե աճառով Ես արդեն ընտրեմ ափսեն մատուցման։ Պատրաստ է աճարը։ աճառը հիմա։ Այո, Ուրեմն արդեն սկսենք ձևավորել։ աճառը մի քիչ յուղ ավելացնենք հիմա։ Եթե դեմ չես։ Իհարկե ոչ։ Քանի աննան չի տեսնում յուղը շատ լցնենք է։ Ես դեմ չեմ յուղի օգտագործմանը, եթե իհարկե այն լավ յուղ է։ Իսկ ես վստահ եմ, որ դուք լավ յուղով կաշխատեք։ Ես վերցնեմ այս խոհարարական շրջանակը, որի մեջ էլ հենց կտեղադրենք խավարտը։ Աննա, Այո։ մի հատ խնդրում եմ բույրը զգաս։ Չեք պատկերացնի, թե ինչ հաճելի բուրմունք է։ Կպատկերացնեն, որ գան մեզ մոտ ու ճաշակեն այս կերակրատեսակները։ Համոզված եմ, այո, Իսկ ուր են գալու իրենք, գալու են Մեգերյան Կարպետ ռեստորան։ Այո, ես էի ուզում ասել, չհասցրի այս անգամ։ Շատ չսեղմենք, որպեսզի յուղը կողքից չհոսի եւ տեսքը կերակուրի չկորցնենք։ Աննա, ես միջամտելու եմ։ Ներողություն պիտի խնդրեմ քեզանից։ Ես միայն ուրախ կլինեմ, որովհետեւ միջամտություն եմ զգում։ Եվ վերջապես սոուսը տեղադրենք։ Անկեղծ ասած, միտքը շատ լավն էր, որովհետև չորացրած մրգից, ընդհանրապես մենք բացի այն, որ նա ձմռան պաշար է, մենք հանգիստ կարող ենք նրանից լավ բաներ օգտագործել, նաև իր օգտակարությունը չի կորցնում։ Այո։ Շատ գեղեցիկ է ստացվում։ Քաղցր տակ դևես, հա։ Վերջ, կարծում եմ այսքանը։ Կարծում ես այսքանը։ Գյումրվա թավա քիֆտասի։ Մենք ավելացինք իհարկե խավարտ եւ նորից հիշեցնեմ կոլորակի մեջ ավելացինք կարմիր տակդեղ, թարխուն, սոխ, կոնյակ եւ մեր հոգու ջերմությունը եւ սերը։ Եվ այսպիսի կերակրատեսակ ստացանք, օգտագործեցինք նաև ծիրանի չլից պատրաստված հատուկ սոուս, քաղցր եւ կծու։ Շնորհակալություն Աննա, ապրես դու։ Ձեզ եմ շնորհակալ։ Միտքդ թող միշտ այդպես երբեք կանք չառնի, որովհետեւ գնալով ավելի կատարելագործվում է ձեր պատրաստած կերակրատեսակների շնորհիվ։ Այո, շնորհակալություն։ Տապակած կոլոլակ, թավա քիֆթասի, 1 բաժնի համար։ Կոլոլակ 150 գրամ, սոխ 200 գրամ, քաղցր պղպեղ 80 գրամ, կոնյակ 30 մլ, թարխուն 20 գրամ, ալյուր 80 գրամ, յուղ 60 գրամ, աղ 16 գրամ, սև պղպեղ 2 գրամ, կարմիր պղպեղ 2 գրամ, հաճար 120 գրամ, ծիրանի չիր 80 գրամ, մեղր 20 գրամ, կծու չիլի պղպեղ 2 գրամ։ Բարի ախորժակ։
հարգելի հեռուստադիտողներ, մենք պարտավորված ենք մեր հնագույն ազգային ավանդական կերակրատեսակները ոչ միայն վերականգնել, ոչ միայն փոխանցել սերնդին, այլ նաև նրան շտկել, գեղեցկացնել եւ մատուցել մեր հասարակությանը։ Այսքանն ենք այսօր պատրաստել ձեզ համար, հարգելի հեռուստադիտողներ, ուզում ենք, որ դուք լինեք միշտ առողջ ու երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք։ Միշտ միասին մտածենք ազգային արժեքների մասին։ Ցտեսություն բարեկամներ։